Այսօր կարծիքի տաղավարում դուր ընկալել ենք ՀԿ անդամ Էդուարդ Օհանյանին, բարև ձեզ Էդուարդ, խոսելու ենք Էդուարդի հետ Նիկոլ Փաշինյանի հայտարարած խաղաղությունից, խնդրեմ Էդուարդ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Խաղաղությունը, որի մասին մեր իշխանությունները, այս իշխանությունները վերջերս խոսում են եւ անդադար փորձում են այդ իշխանությունը թելադրել, այդ իրենց կամքը պարտադրել մարդկանց, անդադար ասում են, որ այդ խաղաղությունն է, երկարասպասված խաղաղությունն է, որը մեզ պետք է, առանց այդ խաղաղության մեր երկիրը չի կարող զարգանալ, եւ եթե այդ խաղաղությունը չկա, ինչ եք ուզում, պատերազմ եք ուզում, այսինքն ինչ ենք հասկանում այստեղից։ Ուրեմն տեսեք, այն խաղաղությունը, որի մասին այս իշխանությունները խոսում են, 18 թվից սկսած իրենք կեղծ խաղաղության քողի տակ, սիրո եւ հանդուրժողականության կոչերով եկան իշխանության եւ մարդկանց ասեցին, որ մենք տանում ենք մեր երկիրը դեպի խաղաղություն, մեր երկիրը պետքա լինի ժողովրդավարության կենտրոնը, դեպի Եվրոմիություն էին ուզում գնային այդ իրենց ժողովրդավարությունով, բայց 18 թվականից սկսած մենք տեսանք, որ բոլոր են խոստումները, բոլոր են կոչերը, որոնք որ այս իշխանությունները անում էին, ամբողջությամբ կեղծ էին, ամբողջությամբ սուտ էին եւ չէին կարող համապատասխանել իրականությանը, որովհետեւ ի սկզբանե էլ չէին հետապնդում այդ նպատակները եւ ի սկզբանե էլ բացի ստից իրենցից ուրիշ ոչ մի բան չէին ներկայացնում։ Տեսեք, ուրեմն 2020 թվականին տեղի ունեցավ պատերազմ, ինչի արդյունքում ստորագրեցին խայտարակ կապիտուլյացիոն պայմանագիր, խայտարակ պայմաններով, ինչի արդյունքում կորցրեցինք Արցախը, այնուհետև նաև Արցախը հայաթափվեց։ Տեսեք, ուրեմն խնդիրը կայանում է նրանում, որ 20 թվականին պատերազմից անմիջապես հետո Թշնամին հասկացավ, որ այս իշխանությունները բացարձակ պատրաստ չեն ոչ բանակցությունների, ոչ էլ կռվի, ընդհանրապես պատրաստ չեն։ Թշնամին առաջին անգամ 30 տարվա մեջ ստացել էր հնարավորություն հայերից, այսինքն այդ կոնկրետ այս իշխանություններից ստանալու այն ամենը, ինչը որ իրենց պետք է, եւ իրենց այն ամենաբաղձալի ցանկությունները ու ամենաբաղձալի երազանքները իրենք կարողացան իրագործել։ Սա իրենց միակ հնարավորությունն էր, եւ իրենք այդ հնարավորությունից որոշեցին օգտվել։ Ուրեմն առաջին հերթին իրենք զգացին այս մեր իշխանությունների ներկայիս, զգացին իրենց թուլությունը, զգացին, որ իրենք չունեն ընդհանրապես կամքի ուժ եւ պատրաստ են յուրաքանչյուր զիջումների եւ չգիտեմ, սպառնալիքներով կամ վախեցնելով այս իշխանություններին կարող են ստանալ այն ամենը, ինչ իրենց պետք է։ Եկեք գնանք 30 տարի հետ եւ տեսնենք, թե ինչու այն ժամանակահատվածում Թշնամին չէր կարողանում նույն վարքագիծը դրսեւորել։ Օրինակ, չգիտեմ, 10 տարի առաջ, 15 տարի առաջ, օրինակ, երբ որ Սերժ Սարգսյանը կառավարում էր երկիրը, մեր բանակը տարածաշրջանում ամենամարտունակ բանակն էր համարվում, որը որ յուրաքանչյուր պահի պատրաստ էր Թշնամուն արժանի հակահարված տալու, թե կռվի ուժով դա կլիներ, թե զենքի լեզվով կլիներ, թե դիվանագիտական առումով, մենք մշտապես պատրաստ ենք եղել մեր Թշնամուն արժանի հակահարված տալու, պատրաստ ենք եղել յուրաքանչյուր իրենց անհիմն արած հայտարարություններին պատասխանելու, պատրաստ ենք եղել իրենց հետ պայքարելու մշտապես եւ մեր դիրքերը երբեք չենք զիջել։ Բացի դրանից մենք եղել ենք կարելի ասել հաղթած կողմ, այսպես ասենք, եւ դրանից ելնելով Թշնամին մշտապես մեզ հետ բանակցելուց կամ նույնիսկ երբ որ փորձել է մեզ սպառնալ, Թշնամին միշտ շատ զգուշությամբ է դա արել, որովհետեւ գիտակցել է, որ յուրաքանչյուր իրենց արած նույնիսկ անհիմն հայտարարությունը անպատասխան չի մնա։ Հիմա իրականությունը մի քիչ փոխվել է, հիմա իրականությունը մի քիչ այլ է։ Այս իշխանությունները բացի նրանից, որ անհիմն հայտարարություններին չեն պատասխանում, օրինակ, երբ որ իրենք գնում են խաղաղության պայմանագիր են կնքում, բայց դրան զուգահեռ օրինակ Ալիևը հայտարարում է, որ Սևանալիչ գոյություն չունի, գյուղաչագոյություն ունի։ Երբ որ ասում են, որ մենք մեքենաներով գալու ենք Երևան, ի պատասխան այդ բոլոր չգիտեմ, սպառնալիքներին, ի պատասխան հանրության կողմից ծագած հարցերին, իրենք ունեն հստակ մի պատասխան, ասում են, մենք չենք տեսնում այստեղ սպառնալիք, որտեվ իրանք ոչ են ասում մենք գալու ենք գրավեն, իրենք ասում են մենք մեքենաներով ենք գալու, կամ դե ոչինչ, հիմա թե խոսան, տարբերություն չկա։ Այսինքն, երբ որ Թշնամին այդ ամեն ինչը տեսնում է եւ հասկանում է, որ բացի նրանից, որ նրանք համարժեք պատասխան չեն տալիս, դրանից զատ նաեւ ինչ որտեղ կարելի ասել խրախուսում են իրենց արած հայտարարությունները, բնական է, որ Թշնամին իրեն տված բոլոր հնարավորությունից ընձեռնված հնարավորություններից օգտվելու է։ Ուրեմն կնքեցին խաղաղության պայմանագիր եւ այդ խաղաղության պայմանագիրը իրենք դարձրեցին, չգիտեմ, այսպես ասել է, ինչ որ sense հիմնական իրենց նախաստորագրվել է այդ խաղաղության պայմանագիրը, դրանից կխոսենք, այդ նախաստորագրումը ինչ է։
Ուրեմն տեսեք, նախաստորագրումից եթե խոսենք, փաստացի այդ պայմանագիրը իրենց ներկայացնում է մի թուղթ, որի վրա կա 3 ստորագրություն, եւ այդ 3 ստորագրությունից բացի որևէ այլ ինչ-որ բան գոյություն չունի։ Այսինքն թե ինչ պայմաններով այդ պայմանագիրը ստորագրվել, կամ ինչ օրինակ չգիտեմ, ինչ պայմաններ են թելադրվելու թշնամու կողմից, դա դեռ հարց է մնում։ Մենք տեսնում ենք, որ բազմաթիվ անգամ թշնամին վախեցնելով, կարելի ասել պարտադրելով իր սեփական կամքն է թելադրում, ասում է, որ պետք է այս տարածքները զիջեք, սա պատմական Ադրբեջանի տարածքներ է, եւ այդպես իրանք արդեն եկել են ու մտել են Հայաստանի սուվերեն տարածք, եւ Հայաստանի սուվերեն տարածքում նույնպես անում են այն ամենը, ինչ ուզում են, եւ այնպեսի տպավորություն է, որ իրենք պահում են իրենց այնպես, որ դե տենց էլ պետքա լիներ, որովհետեւ այս իշխանությունները, կրկնում եմ, բացի նրանից, որ չեն կարողանում արժանի պատասխան տալ թշնամուն կամ հակահարված տալ թշնամուն, իրենք նաև այդ ամեն ինչը այնպեսի տպավորություն, որ խրախուսում են, ասում են դե այդպես էլ պետքա լիներ, բա ինչ եք ուզում։ Եւ օրինակ ինչ որ հարցեր են սկսում քննել, այսինքն բոլոր այն պատմական փաստերը, որոնք որ իրենք իրենցից ներկայացնում են փաստ, իրենք փորձում են քննել կամ կասկածի տակ դնել, ասելով որ դե պետքա մի հատ հասկանանք, ինչ որ անհասկանալի սահմաններով են գծում, 1920-21 թվականի ինչ որ քարտեզներով փորձում են սահման գծել, դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթաց են կատարում, բայց տարօրինակ կերպով չես հասկանում ինչպես թշնամին մեկ գալիս է առաջ խաղացում է ունենում եւ դրա վրա էլ է աշկ փակվում։ Այսինքն այդ խաղաղության պայմանագիրը, կեղծ պայմանագիրը, որը որ կնքվել է, ինչպես արդեն շեշտեցի, բացի 3 ստորագրությունից այդ թղթի վրա ոչ մի ուրիշ բան չկա, իրենից այդ թուղթը ոչ մի բան դեռ չի ներկայացնում։ Եվ կարծում եմ բացի նրանից, որ բոլորն էլ լավ հասկանում են, որ այդ թուղթը ոչ մի իրավական ուժ չունի, որովհետեւ մեզ վերաբերվում են որպես թշնամի, որպես խանգարող հանգամանք, հա, հենց մեկ օրինակ Թուրքիան պետք է տրամաբանորեն հասկանալ, որ Ադրբեջանը մեզ հետ երբեք չի ձգտել խաղաղության։ Ադրբեջանն էլ Թուրքիան էլ ունեցել են միշտ մեկ նպատակ՝ վերացնել Հայաստանի Հանրապետությունը քարտեզի երեսից, իրենց ծրագրերը իրագործելու համար։ Եվ այդ ծրագրերը ոչ միտեղ չեն կորել, այսինքն իրենց նպատակները ու ցանկությունները չեն փոխվել, իրենց քաղաքականությունը չի փոխվել, իրենց քաղաքականությունը վերջին 200-300 տարիների ընթացքում թե Հայաստանի հանդեպ, թե աշխարհում առհասարակ կարելի ասել գրեթե նույնն է մնացել։ Իրենք իրենց շահերը տանում են առաջ եւ կոնկրետ այս պարագայում հասկանալով, որ այս իշխանությունները չեն դիմադրելու, հասկանալով, որ իրանք չեն պատրաստվում պայքարել, այլ իրանք զիջող են, հանդուրժող են, պատրաստ են յուրաքանչյուր նախապայմանի միայն թե ինչ որ խնդիր չլինի, իրենք այդ ամեն ինչը ընդունում են, որպես այդպես էլ պետքա լինի, եւ սրանից մենք կարող ենք ենթադրել պարզ, որ այն պայմանագիրը, որը որ ստորագրվել է, ինքը իրենից ոչ մի բան չի ներկայացնում, որովհետեւ եթե օրինակ այդ պայմանագիրը գոնե թե ինչ որ բան իրենից ներկայացներ, այն ռազմագերիները այսօր ովքեր որ գտնվում են Հայաստանում, ովքեր որ ներողություն գտնվում են Ադրբեջանում, իրենք կլինեին ազատության մեջ։ Բայց քանի որ մենք տեսանք, որ ցմահ ազատազրկման դատապարտվեցին 5 հոգի, մոտ 10 հոգի 16-ից 20 տարի ազատազրկման դատապարտվեցին, հասկանում ենք, որ թշնամին չունի բացարձակ ոչ մի խաղաղության ինչ որ ծրագրեր մեզ հետ։ Եվ բոլոր իրենց արած հայտարարությունները, բոլոր իրենց կատարած քայլերը, հա, այսինքն դրանք սադրողական բնույթ կրող քայլեր են, որոնք որ դրդում են կրկին անգամ մարդկանց մտածել, որ այդ խաղաղության պայմանագիրը իրենց ներկայացնում է ոչ մի բան։ Սա խաղաղության եկեղեցու դեմ հալածանքներից ընդհանուրս 3 օրն էլ պատարակ տեղի ունեցավ ճակատավոր ասած կեղծ պատարակ, դրա մասին կասեք։ Տեսեք, ուրեմն ինչ կապված է եկեղեցու հետ, ես կարծում եմ, որ դա նույնպես թշնամու կողմից թելադրված օրակարգ է, որովհետև եկեղեցին շատ մեծ դեր ունի մեր կյանքում, շատ մեծ ներնշանակություն ունի։ Ես բազմիցս ասել եմ եւ եւս մեկ անգամ կասեմ, երբ օրինակ մեր պետությունը շատ երկար տարիներ պետականություն չի ունեցել, եկեղեցին կանգնած է եղել պետության գլխին եւ զբաղվել է պետության հետ կապված յուրաքանչյուր հարցերով, չգիտեմ, այսինքն պետության գլխին է կանգնած եղել եւ եկեղեցին շատ մեծ նշանակություն ունի առասարակ մեր հայ մարդու կյանքի մեջ շատ մեծ նշանակություն ունի եւ եթե չկա Հայաստանի Հանրապետությունում բանակ, եթե չկա եկեղեցի, եթե չկա կրթական համակարգ, տրամաբանական է, որ նաև չկա խնդիր, այսինքն թշնամու համար մենք դառնում ենք արդեն որպես թիրախ, որը որ պետքա ուղղակի, չգիտեմ, ոչնչացնել։ Մեզնից ոչ մի բան չենք ներկայացնի, եթե հրաժարվենք մեր արժեքներից, եթե հրաժարվենք մեր եկեղեցուց, հրաժարվենք մեր հավատքից, մենք մեզնից ոչ մի բան չենք ներկայացնի։ Ես կարծում եմ, որ թշնամին ձգտում է հենց դրան եւ այն հալածանքները, որոնք որ այսօր եկեղեցու դեմ տեղի ունենում, մենք հստակ տեսնում ենք, որ ինչ որ արշավ է սկսվել եւ ես ոչ մի քրիստոնյա պետություն չեմ տեսել, որտեղ որ օրինակ
եկեք վերցնենք, չգիտեմ, օրինակ Ռոմը կամ Անգլիան կապ չունի, յուրաքանչյուր երկիր քրիստոնյա, որտեղ որ կաթողիկոսին, չգիտեմ, ասենք, ինչ որ տեսանյութերով սպառնան, ասեն, որ տեսանյութեր կհրապարակեն, ինչ որ թեմաներ շոշափեն կապված նրա հետ, որ նա կուսակրոնության իր խոստումը պահել է, թե չի պահել, կամ ասենք ասում են ինքը երեխա ունի, ինչ որ հանցավոր խմբավորման անդամներ են իրանք, եւ իրականում միայն կաթողիկոսին չի վերաբերվում դա, վերջում տեսնում ենք, որ կան երկու arczepiskopos-ա կալանավորված, բազմաթիվ եկեղեցականներ են ձերբակալվել են շատերը հենց մեկը իրենց, չգիտեմ, օրինակ կարծիքի կամ իրենց կարծիքը հայտնելու, իրենց, չգիտեմ, կարելի ասել քաղաքական հայացքների համար ձերբակալվել են եւ այդ մարդկանց փաստացի մեղադրում են տերորի մեջ, տերորիզմի ինչ որ հոդված կա իրենց վրա, որ փորձում են մարդկանց հանրությանը բացատրել, ասել, որ տեսեք, իրանք տերորիզմի, իրանք ինչ որ հեղաշրջման փորձ էին կատարում եւ այլն, բայց շատ լավ հասկանում ենք բոլորս էլ, որ չգիտեմ, ոչ մի հիմնավորում առայժմ չկա։ Բայց անկախ դրանից այս հալածանքները շարունակվում են եւ եթե այս հալածանքները այս նույն կերպով շարունակվեն, եթե պետությունը եկեղեցու հետ միասնական չլինեն, վստահաբար կարելի ասել, որ ոչ մի խաղաղության պայմանագիր մեզ ոչ կարող է օգնել, ոչ էլ փրկել եւ այդ պարագայում թշնամին կարող է անել այն ամենը, այն բոլոր իր ծրագրերը, որով որ ուզեցել է, ասենք 30-40 տարվա մեջ իրագործել, այդ բոլոր ծրագրերը միանշանակ իրենք կկարողանան իրագործել։ Շնորհակալ եմ հարգելի հայրենակիցներ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։